Շարունակում ենք մեր ծրագիրը եւ եւս մեկ անգամ բոլորին ասում ենք բարի առավոտ եւ այս պահին առաջարկում եմ ձեզ դիտելու առողջության բանաձև մեր էջը, որտեղ բազմիցս եւ հիմա եւ միշտ խոսելու ենք առողջության մասին։ Բարձրացել է երիտասարդներ, ձեզ հետ Արտմետ բժշկական կենտրոնն է։ Ես Արայք Ղարիբյանն եմ, Արտմետ բժշկական կենտրոնի փոխտնօրեն, լոր ծառայության ղեկավար։ Այսօր մեր հյուրն է Արտմետ բժշկական կենտրոնի նյարդաբանական կլինիկայի ղեկավար, բժշկական գիտությունների տեխնացու Աշոտ Քոսյանը։ Բարձրացել բժշկ Ղարիբյան, շնորհակալություն հրավերքի համար, բարև ձեզ հեռուստադիտողներ։ Բժշկ Քոսյան, կխնդրեմ մի քիչ ներկայացնեք Ձեր գործունեությունը Արտմետ բժշկական կենտրոնում։ Արտմետ բժշկական կենտրոնում նյարդաբանության ծառայությունը ստեղծվել է հիմնադրվան առաջի օրերից եւ գործում է առ այսօր։ Վերջին տարիներում իհարկե որակը շատ է բարձրացել ծառայության։ Մենք ընդունում ենք գրեթե բոլոր նյարդաբանական կատեգորիայի հիվանդներին, սկսած պերիֆերիկ նյարդային համակարգի հիվանդություններից եւ վերջացած գլխուղեղի տարբեր տիպի ախտարումներից, սկսած արյունաշրջանային խանգարումներով, հետ տրավմատիկ տարբեր բարդություններով եւ շատ մեծ քանակ է կազմում նաեւ պերիֆերիկ նյարդային համակարգի խանգարումներով հիվանդները, որոնց մեջ մտնում է նեյրոպաթիաները, ողնաշարի տարբեր տիպի ճողվածքները, աճարի ճողվածքները եւ նմանատիպ հիվանդները։ Այսինքն ողնաշարի ճողվածքները մինչեւ իրաբուժական բուժման փուլի հասնելը բուժվում են նյարդաբանական բաժանմունքի կողմից։ Կա բժշկական պրոտոկոլներ, որի հիման վրա միանգամից, եթե ինչ-որ ստույգ, շատ կարևոր ցուցում չկա վիրատության, միշտ է պետք է փորձել բուժել կոնսերվատիվ, եւ եթե կոնսերվատիվ բուժումը չի ստացվում, դա արտասահմանյան մոտեցումն է իհարկե։ Եթե չի ստացվում կոնսերվատիվ բուժումը եւ էֆեկտիվությունը ցածր է, միայն այդ ժամանակ դիմում են վիրատական մեթոդների, կամ եթե ճողվածքը բարդացած է, ինչ-որ մի բանով բարդացած է, սեղմում է ողնուեղին, բերում է օրգանի ոտքի կամ ձեռքի ֆունկցիայի խանգարման, պարեզների պլեգիաներ, այսինքն թուլության, եւ որի դեմ հնարավոր չի պայքարել կոնսերվատիվ մեթոդով, միայն այդ դեպքում ցույցված է հիվանդին վիրատական բուժումը։ Եվ կխնդրեմ պարոն Քոսյան ներկայացնել նաեւ բացի ողնաշարի հետ կապված բարդությունների պերիֆերիկ, հա, կենտրոնական բնույթի հիվանդություններ, ինչ բուժումներ եք կատարում, ինչով եք զբաղվում, ինչ հիվանդներ ձեզ կարող են դիմել։ Ես ասացի քիչ առաջ, որ բոլոր, համարյա բոլոր տիպի նյարդաբանական հիվանդներն են կարող են մեզ դիմել։ Ու հանած միարկե նյարդաբանական համակարգի ֆունկցիոնալ խանգարումների, նևրոզները, նևրոզները մեր մոտ հատուկ զբաղվում են ստրես բաժանմունքը, բայց հետ ինսուլտային տարբեր տիպի բարդություններ, ոտքի ձեռքի թուլություններով, հետ տրավմատիկ տարբեր տիպի բարդություններ, նույն ձևի ձեռքի ոտքի թուլություններով, տարբեր գլխուղեղի ֆունկցիայի խանգարումներով, բազմատիվ քանակությամբ մենք հիվանդներ ենք ընդունում եւ բավականին լավ էֆեկտ ունենք, որտեղ ունենք կոմպլեքսային բուժում։ Այդտեղ մտնում է ինչպես դեղորայքային բուժում, այն նաև վերականգնողական բուժումը, ֆիզիոթերապևտիկ տարբեր մեթոդներով եւ այլ մեթոդներով։ Այ ասեցիք հետ ինսուլտային հիվանդություններ, ինսուլտ, սուր ինսուլտ։ Ահա։ Բուժվում են ձեր մոտ։ Հայաստանում կա ստրոկ ծրագիր, սուր ինսուլտային ծրագիր, որ հիվանդները առաջ 3-4 ժամվա ընթացքում, եթե հասցնեն հիվանդանոց, այդ ծրագիրը գործում է պետպատվերի սահմաններում։ Մնացած բոլոր հիվանդները, եթե չունեն ինչ-որ արտոնություն, արդեն բուժվում են ընդհանուր հիմունքներով։ Բայց մեր հիվանդանոցը ունի շատ մեծ առավելություն, որ մենք կարող ենք բոլոր սոցիալ-անապահով կարգի խավին, սկսած հաշմանդամներից, փարոսից օգտվողներին, զինծառայողների եւ բոլոր այդ կարգի ընտանիքների անդամներին մենք ընդունում ենք անվճար պետպատվերի սահմաններով։ Այսինքն ինսուլտ Արտմետ բժշկական կենտրոնում բուժում ենք եւ ինսուլտ եւ հետ ինսուլտային եւ ինսուլտ եւ սուր ինսուլտ, սուր ինսուլտը առաջի մի քանի օրը, առաջի 3-ից 5 օր անց է կացնում վերակենտրոնացման բաժանմունքում եւ հետոլոր ենթասուր շրջանում տեղափոխվում է բաժանմունք արդեն ռեաբիլիտացնում վերականգնողական բուժման։ Բժիշկ Քոսյան, մենք հասկացանք, որ նյարդաբանական բոլոր հիվանդություններով կարող են դիմել ձեզ։ Ես կխնդրեի նորից մեր հեռուստադիտողին ներկայացնեք հիվանդությունների անուններով ցանկ, ինչ հիվանդություններով կարող են դիմել ձեզ, տանալ լիարժեք բուժում
եւ իհարկե վստահ եմ որ գո հեռանալ արդեն բժշկական կենտրոնից։ Ոնաշարի սկավառակների ճողվածքներ, տարբեր տիպի պոլինեյրոպաթիաներ, տարբեր հիվանդություններ, որպես բարձրություն այդում նաեւ շաքարային դիաբետի հետ վիրուսային եւ այլ եւ այլն, հետ ինսուլտային հիվանդներ, ինսուլտից հետո մնացորդային երևույթներով, հետ տրավմատիկ հիվանդներ, տարբեր տիպի կանգուղային տրավմատարած հիվանդներ, մինինգիտներ, զարգերագային գերճշման հետևանքով առաջացած բարդություններով հիվանդներ եւ այլ եւ այլ շատ հիվանդություններ կա։ Եղավ համարյա բոլոր նյարդաբանական կատեգորիայի հիվանդներ կարող են մեզ դիմել։ Բժիշկ Կոսյան, կխնդրեմ ձեր մաղթանքը մեր հեռուստադիտողին։ Առաջերտին ես իմ ժողովրդին իմ ազգին ցանկանում եմ կաջ առողջություն առաջնահերթ, որ մեր կարիքը մեր ժողովրդի երբեք չունենա, Աստված տա իհարկե։ Բայց եթե կարիք ունենում, ես շատ խնդրում եմ եւ պահանջում եմ, որ ինքնաբուժությամբ չզբաղվեն, ամենասխալ բանն է։ Մեկ-մեկ զանգում են, ուզում են հեռախոսով բուժում ստանան, դες բան չի լինում, հեռախոսով բուժել հնարավոր չի։ Որ դա հիվանդի կյանքն է, եւ նեղանում են, որ ինչի՞, բայց բողոքուն եմ, ինչի՞ չեզում ինձ բուժում նշանակել։ Իմ խնդրանքը, խորհուրդը եւ իմ պահանջը՝ մի զբաղվեք ինքնաբուժությամբ, դիմեք բժշկներին։ Եթե ֆինանսապես ի վիճակի չեք, ինձ թվում է բոլորը բժշկներն են կարող ձեզ ընդառաջեն եւ օգնեն։ Երբեք ինքնաբուժության մի զբաղվեք եւ մի բարձրացրեք ձեր վիճակը։ Ձեզ առողջություն, շնորհակալություն բոլորից։ Սիրելի հերթադիտողներ, ձեզ հետ արդեն բժշկական կենտրոններ, առողջ եղեք։ Կհանդիպենք։